ՊՆ ծառայողը անչափահասին խեղտամահ անելուց առաջ սեռական հարաբերություն է ունեցել նրա հետ, մանրամասներ դաժան սպանությունից, առավոտ կետայեմը գրում է։ 2020 թվականի հունվարի 5-ին ՊՆ ծառայողի կողմից 16-ամյա աղջկա սպանության դեպքով հարուցված քրեական գործի նախաքննությունն ավարտվել է, գործը դեռ ՊՆ նիստերով ընթանում է դատարանում։ Մեղադրյալ Ռաֆայել Սուքյասյանի հայրը Արա Սուքյասյանը առավոտ կետեմի հետ զրույցում ասաց. «Գործի քննությունն օբյեկտիվ չի ընթանում, ամբողջ նախաքննությունն ուղղված է եղել միայն տղայիս մեղավոր դարձնելուն, փորձաքննության բոլոր եզրակացություններն ապացուցում են իրան մեղությունը, մասնավորապես աղջկա դեմքին եղել է հարվածի հետ, հարվածը ենթադրվում է, որ եղել է արթուկով, արթուկի վրայի մատնահետքը փորձաքննության արդյունքում Ռաֆայելին է չէ, քննիչն էլ չի հետաքրքրվել, բա ումն է, դա խանգարում է իրենց նպատակաուղղվածությանը, իրենց նպատակն է կոնկրետ բռնել այն անտեր մեկին, Ռաֆայելին սարքել են քավության նոխազ, իրենով էլ ուրեմն գործը պետք է փակեն»։ Ըստ փորձաքննության աղջիկա վրայի քրտինքի հետքերն էլ Ռաֆայելինը չեն եղել, աղջիկը մահացել է ոչ թե արդուկի հարվածից, այլ խեղտամահ է արվել, կոկորդի վրայի խնձորակը ներս է ընկել ընդվորում, եթե անմիջապես շտապօգնություն կանչեն, այդ աղջիկը չէր մահանա, բայց չգիտես ինչու տանը դեպքի ժամանակ գտնվող ևս երկու հոգին, որոնք կողքի սենյակում են եղել, 3 ժամ հետո են շտապօգնություն կանչել, տղաս պնդում է, որ իրեն կանչել են սպանվածի տուն պլանշետ վերանորոգելու համար, ինքը նաև համակարգիչներ էր վերանորոգում, նա ասում է, երբ մտա այդ տուն, տեսա ինչ միջավայր է, ինչ ծառայություններ են ինձ առաջարկում, պլանշետը վերցրի, դուրս եկա, որ վերանորոգեմ, հետո վերադարձնեմ, քննիչն ասում է, որ տղաս սեռական հարաբերություն է ունեցել այդ աղջիկա հետ, իսկ այդ աղջիկն արդեն 1 տարվա մարմնավաճառ է եղել, դա հաստատվել է, պատմեց Արա Սուքյասյանը։ Քանի որ այս գործը դեռ ընփակի ընթանում, մեղադրական եզրակացությունն այս պահին անհասանելի է որպես դատական գործի մաս, իսկ ուժողը ներկայացուցիչ փաստաբան չունի։ Սոնա Արշունացին իր Facebook-յան էջում գրում է. «Բազմիցս եմ ասել և հիմա էլ վերահաստատում եմ, որ արդարությունն ինձ համար գերագույն արժեք է, և հիմա շատ եմ ցավում, որ պետք է առաջնորդվենք Սերժի բարեփոխված սահմանադրությամբ և երկրի նախագահի ընտրությունը կատարելիս սահմանափակվենք խորհրդարանի 117 պատգամավորների ձայներով, որից 35-ը ռևանշիստներն են, և անտեսենք ժողովրդի ձայնը. Նախ ուզում եմ հիշեցնեմ, մեր երկրում ամեն բան գլխի վեր շրջվեց հոկտեմբերի 27-ից հետո, երբ Քոչարյանն իր ճամփից հեռացրեց Սպարապետին և Կարեն Դեմիրճյանին, և իր գործողությունների մեջ առաջնորդվեց Բռնապետին Վայել, որ ինքն է երկրի միակ տղամարդը և իր դեմ խաղ չկա. Դրա ապացույցը 2003 թվականի նախագահի ընտրություններն են, երբ ժողովրդի անկաշառ մասան իր ընտրությունն արել էր, ժողովրդի մեծամասնությունն իր ձայնը տվել էր Ստեփան Դեմիրճյանին, բայց ինչպես գիտենք, հենց այդ ժամանակներից հիմք դրվեց աննախադեպ ընտրակեղծիքներին և Քոչարյանը բռնազավթեց հայոց գահը։ Ընդդիմությունը դիմեց սահմանադրական դատարան, դատարանը որոշեց 1 տարի անց անցկացնել վստահության հանրաքվե քանզի քվեաթերթիկների հաշվարկների ժամանակ ահավոր կեղծիքներ էր հայտնաբերել, բայց քանի որ Քոչարյանը իրեն միակ տղամարդներ համարում, արհամարեց հանրաքվեի որոշումը և շարունակեց իր թալանի հաղթարշավը, նախ որպես իրեն թիկունք ունենալով Պուտինին, նա ինքնագլուխ որոշեց երկրի 100 միլիոն պարտքը Ռուսաստանին փակվել, գույքի տեսքով Ռուսաստանին նվիրեց 5 ռազմավարական նշանակության ձեռնարկությունները, Իրանից եկած գազատարը երկաթուղին և մենք հայտնվեցինք վասալային կարգավիճակում, հաճախ եմ գրել, ավելի լավ էր ազգովի մուրացկանություն անեինք, այդ միլիոնները հավաքենք, շպրտենք Պուտինի դեմքին, քան թե մեր եղած չեղածը նվիրենք Ռուսաստանին և մեր երկրին նման կախվածության մեջ գցենք Ռուսաստանից»։ Նա ոչ միայն գույք պարտքի դիմաց նվիրատվությունն արեց Ռուսաստանին, այլ նաև Պուտինին ներխոստացել Հայաստանն ու Արցախը մցնել Ռուսաստանի կազմի մեջ։ Առ այսօր Պուտինն այդ երազանքով է ապրում։ Նիկոլի գլխին այսքան սադրանքները, որ կազմակերպում են Պուտին Ալիև քոչը, այդ նպատակին են ծառայում, իմ տարբեր հոդվածներում շատ եմ վերլուծել, հիմա իմ ասելիքը կայանում է Հայաստանի նոր նախագահի ընտրությանը։ Քանի որ վերևում ասացի, որ արդարության համար պայքարող եմ էությամբ, ուստի վերադառնամ իմ բուն ասելիքին։ Քանի որ 2003 թվականին իմ ժողովուրդն իր ձայնը տվել էր Ստեփան Դեմիրճյանին, տեսնելով նրան նախագահի պաշտոնին, ուստի պետք է հաշվի առնվի այս անժխտելի փաստը։ Հիմա ինչքանով է ճիշտ այդ 117 պատգամավորների որոշմամբ ընտրել երկրի նախագահ, երբ իրենց ընդդիմադիր հրճակած ռևանշիստները պարզ է, որ ինչպես միշտ կամ դեմ կամ ձեռնպահ են քվեարկելու, ստացվում է, որ իշխող իշխանության պատգամավորներն են միանձնյա ընտրելու երկրի նախագահ, որը չի բխում ժողովրդավարության մեր ընկալումներից։ Ուստի առաջարկում եմ հարգենք դեռևս 2003 թվականի մեր ժողովրդի կատարած ընտրությունը և Քոչի ռեժիմի կողմից կատարած ճեչացող անարդարությունը, սրբագրենք և վերականգնենք Ստեփան Դեմիրճյանի արդար իրավունքները։ Մենք չենք կարող առաջնորդվել Սերժի Հակով կարված բարեփոխված սահմանադրությամբ և հեղափոխությամբ իշխանության եկած այսօրվա իշխանությունները չպետք է պատան դառնա այդ ոչ ժողովրդավար սահմանադրությանը, այլապես չեմ կարողացել, որ Սերժին տապալել ենք, բայց Սերժն է առ այսօր առաջնորդում մեզ և մենք անգամ երկրի նախագահ
ընտրելու պարագայում սեռն է թելադրում իր խաղի կանոնները, որ նախագահը պետք է առնվազն 6 տարի ապրած լինի Հայաստանում և որևէ կուսակցության անդամ չլինի։ Փաստորեն մենք չենք կարող մեզ նախագահ ընտրել ոչ Արցախից, ոչ Սփյուռքից մեր որևէ արժանավոր հայրենակցի, ինչպես Աղասի Այվազյանն էր ասում, հայի և հայի մեջ տարբերություն մի դրեք։ Կամ հիշենք Նժդեհի հանրահայտ խոսքերը. «Հայրենիքը չի տրվում այնպես, ինչպես ժառանգվում է հայրենական հարստություն, դա ձեռք է բերվում ամեն մի սերունդի և նրա առանձին անդամի կողմից, ձեռք է բերվում հայրենաճանաչումով, հայրենապաշտությամբ, նրան արժանի դառնալու ձգտումով. Կարելի է հայրենիքում լինել, բայց հայրենիքից չլինել, կարելի է հայրենիքում ապրել, բայց և այնպես հոգեհարազատ չլինել նրան, կարելի է վերջապես իրավապես հայրենատեր լինել, իսկ հոգեպես անհայրենիք, արժանի չես հայրենիքից, եթե այն չես դավանում իբրև գերագույն նպատակ, իսկ անձդ իբրև միջոց»։ Գարեգին Նժդեհ։ Նժդեհի այս մարգարյական խոսքերն իմ խորին համոզմամբ ուղղված են ազգիտականքին, այսօր խորհրդարանում ծվարած ռևանշիստներին, որ իրենց հայրենատեր են ձևացնում, բայց իրավմամբ իրենց գործողություններով անհայրենիք են, ովքեր աթոռների տիրանալով բացի շահից չունեն դավանելու գերագույն նպատակ, իրենց անձը իբրև միջոց հայրենիքի հզորացմանն ու հարատևմանը ծառայեցնելու հոգեպես են անհայրենիք։ Իսկ մեր շատ շատերի ընտրած 2003 թվականի նախագահի թեկնածու Ստեփան Դեմիրճյանը, սերվելով հայրենիքի նվիրյալ Կարեն Դեմիրճյանից, Ստեփան Դեմիրճյանը վստահ եմ, թե ութիկունք կլինի մեր վարչապետին և երկիրը միասին կտանեն հզորացման ճանապարով։ Ստեփան Դեմիրճյանը դեռ Սովետի օրոք 1981 թվականին ավարտել է Երևանի Կարլ Մարքսի անվան Պոլիտեխնիկական ինստիտուտի էլեկտրատեխնիկական ֆակուլտետը, նա տեխնիկական գիտությունների թեկնածու է, 1981-ից 86 թվականներին հայ էլեկտրաշարժիչ ԱՄ-ում աշխատել է ավագ վարպետ, վերահսկիչ, փորձարկիչ կայանի պետ, հավաքական արտադրամասի պետի տեղակալ, այնուհետև պետ, 1986-ից 88 թվականներին եղել է ԽՍՀՄ Սարքաշինության ավտոմատացման միջոցների և կառավարման համակարգերի նախարարության ծրագրավորող հրահանգասարքերի կառուցվող գործարանի գլխավոր ճարտարագետ, տնօրենի պաշտոնակատար։ Խոսքը ռոբոտաշինության մասին է, որ այն տարիների համար սենսացիոն մտահղացում էր Հայաստանում ունենալ մարդկանց աշխատանքը թեթևացնող ռոբոտների գործարան։ 1988-ից 2003 թվականներին Մարս ԱՄՓԲ գլխավոր տնօրեն է։ Ստեփան Դեմիրճյանը եղել է ՀՀԱԺ 3-րդ և 5-րդ գումարումների պատգամավոր։ 2003 թվականին Քոչարյանը, զավթելով նախագահական ընտրություններում Ստեփան Դեմիրճյանի հաղթանակները, Քոչարյանը միշտ խոչընդոտել է նրան որևէ կարևոր պաշտոնի նշանակել։ Ահա ճշմարտությունը, հիմա երբ մեր երկիրը բռնել է ժողովրդավարության ճանապարհը և կանգնել ենք նոր նախագահի ընտրության խնդրի առաջ և իշխող կուսակցությունն առաջադրել է Վահագն Խաչատուրյանի թեկնածությունը, կարծում եմ պետք է արագացված աշխատել նոր սահմանադրության վրա և նախագահի ընտրությունը ոչ թե պատգամավորների առաջարկելով լինի, այլ ինչպես նախագահին, այնպես էլ վարչապետին պետք է ընտրի ժողովուրդը։ Խորհուրդս է, ամուր թիկունք լինենք մեր ազնիվ նվիրյալ վարչապետին և ընդմիշտ մերժենք բոլոր այն մութ հանցագործ ուժերին, ովքեր 30 տարի մեր երկիրն ու ժողովրդին թալանեցին, դարձրին թափառական, դառան աղքատ ու այսօր կրկին հայտ են ներկայացնում գալ իշխանության, կրկին իշխան ու կրկին թալանեն։ Սա է միակ նպատակը, նրանք ոչ թե հայրենատերներն են, այլ հայրենադավներ, աստված պահապան իմ տառապյալ երկրին և մեր ժողովրդին։ Սոնա Արշունեցի, գրող, հրապարակախոս։